Ընդամենը մի քանի ժամից լեփլեցուն կլինի Հանրապետության հրապարակը։ Այնտեղից խորհրդանշական 19:15-ին հազարավոր ջահակիրներ ու քաղաքացիներ երթով կգնան Ծիծեռնակաբերդ։ Շատերն ամեն տարի մասնակցում են ապրիլի 23-ին կազմակերպվող ջահերով երթին։ Ասում են, դա ամենաչնչին բանն է, որ պետք է անել աշխարհին հիշեցնելու մի ամբողջ ժողովրդի ցեղասպանությունը։ Լավ կլինի, որ մասնակցեն ու չմոռանան, թե ինչի համար է կատարվում այդ ջահերով երթը։ Խորհուրդ եմ տալիս միանշանակ մասնակցել ու հնարավորության դեպքում ես էլ կմասնակցեմ։ Երթի մասնակիցներից շատերը ապրիլի 24-ը հենց Ծիծեռնակաբերդում են դիմավորելու։ Դա նենց օր է, որ անմոռանալի օր է բոլոր հայության համար։ Այդ օրը պետք է դաջված լինի յուրաքանչյուր հայի հիշողության մեջ, ասում են քաղաքացիները։ Զարմանում են, եղեռն ապրած ժողովրդի սերունդների պատմական հիշողությունն ինչու է այսքան կարճ։ Պետության աննախադեպ լռության ֆոնին ջահերով երթի այս տարվա կարգախոսն է՝ «Մի ուրացիր»։ Մենք ամեն տարի էլ հիշել ենք, ամեն տարի էլ գնացել ենք, էսի նենց չի, հո չենք մոռացել մենք։ Ես պետության հետ գործ չունեմ, ես իմ կարծիքն եմ հայտնում։ Չմոռանալ ով ենք մենք, որտեղից ենք մենք, և միշտ հիշել մեր պատմությունը։ Ասում են, խառը մտքերով են Ծիծեռնակաբերդ գնում, իրենց տեղը չեն գտնում։ Ինչպես է ցեղասպանություն ապրած ազգին ուզում խաղաղության տանել երկրի վարչապետը, այն էլ ցեղասպանության հեղինակների հետ։ Թուրքի հետ ոչ եղբայրություն, ոչ բարեկամություն, ոչ էլ խաղաղություն չկա, թող մոռանան բոլորը, չկա։ Ոչ մի դեպքում ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի։ Այդպիսի մարդկանց ոնց հավատաս։ Հիմա որ ասում են սահմանադրությունը փոխեք կամ մեկ ուրիշ բան, էդ էլ որ անեն, սա մյուս անգամ ուրիշ բան կասի։ Կասի հայոց ցեղասպանությունը մոռացեք, մեկ ուրիշ բան կասի։ Այս տարեց մարդը պահանջում է հիշել, որ թուրքը թշնամի է, նա հայի հետ չի կարող լինել համերաշխ դրացի։ Վստահել չի կարելի, այստեղ ուժն է խոսում։ Անարժանապատիվ խաղաղություն են անվանում Փաշինյանի քարոզը քաղաքացիները, իրական խաղաղության այլ բանաձև ունեն։ Դու պիտի ճանաչես, որ պահանջատեր լինես, հասկանում ես։ Վստահեցնում են, նախ ներքին թշնամիների հախից է պետք գալ։ Մենք ներսից էլ ունենք, մեր ներսի թուրքը ավելի վատն է։ Դրսին է մի քիչ բան, բայց մեր ներսի թուրքը ավելի վատ։ Եթե հանկարծ տեսնեն Փաշինյանին Ծիծեռնակաբերդում, բացատրելու են, թուրք-ադրբեջանական տանդեմի միակ նպատակը Հայաստանի թուլացումն ու կործանումն է։ Նրանք նոր ցեղասպանության պլաններ ունեն։ Աննա Գյուլնազարյան, Նորայր Շարբաթյան և Նորայր Հակոբյան, Հայլուրի համար։